Բարև ձեզ, դուք հայլու առաջ եք ձեզ, հետ է Անժելա Թովմասյանը, մենք հայլու առաջ շարունակում ենք քննարկումներ, ներկայացնեմ իմ հյուրերին։ Այսօր իմ հյուրերն են ազատամարտիկներ Գառնիկ Առաքելյանը եւ Վաղինակ Սաքոյանը եւ նաեւ հոգեբան Միհերդատ Մադաթյանը։ Նորից շնորհակալություն, որ ընդունել եք իմ հրավերը։ Ես կուզենայի 3-4 դեպքին հնարավորինս կարճ համարոտ ձեր տեսակետը եւ գնահատականը ինչ տեղի ունեցավ Սյունիքում, ինչ որ նմանության եզրեր տեսնում եք Իջևանի հետ, թե այն ինչ որ տեղի ունեցավ հա Իջևանում նմանության եզրեր տեսնում եք, թե սա նոր երևույթ էր իշխանապողությունից հետո։ Խնդրեմ, ով է ուզում սկսել։ Խնդրեմ։ Սյունիքը չգիտեմ, ես նայել եմ մի քանի ժամ նայել եմ։ Եթե գրված սցենար կար, այդ սցենարը դուրս չեկավ, թերի էր, բավականին թերի էր։ Եվ շատ անսպասելի հանգուցալուծում ստացավ գովաբանություն ոստիկանությանը, որին պախարակում էին ծեծ ջարդի համար, անօրինական գործողությունների համար, ամեն ինչ հաշտ ու համերաշխ Աստված տա, որ ամեն ինչն էլ մեր երկրում այդպես հաշտ ու համերաշխ վերջանա, բայց չգիտեմ, թե ինչա կատարվել, բուն իմաստը որներ է հավաքի, ինչա պատահել, որ այդ տղաներին բերման են ենթարկել, ինչի համար են ասեցին մտել են ծեծ ու ջարդ, չգիտեմ, բռնություն, այդպես է ինչ է որ արդյոք ասում են ոստիկանությունը առայժմ հայտարարություն չի արել, երեք քաղաքապետը եկավ մի քանի ժամ ընդեղ իր ներկայության ժամանակ ոչ մի բան չասեց ինչի համար են բերման ենթարկվել, ուղղակի բողոքներ, հետո գովասանքներ, շատ հակիրճ հիշեցի կոմունիստական դարաշրջանում Վրեմյա հաղորդաշարը, սկզբից գովասանք, հետո բամբասանք, հետո սպորտ, հետո եղանակ ու հաղորդումը պրծավ։ Դե լավ, այստեղ լարվածություն կար, սպասում կար, գործողություններ կային մեջ, ովքեր եկել էին առանց գիտակցելու, թե ինչա կատարվում, ոնց է կատարվում։ Այսինքն արհեստական ոչ բնական ինչ-որ բան եք այդտեղ տեսնում, հարցեր ունեք ձեզ մոտ, ձեր տպավորությունը, պարոն Առաքելյան։ Տպավորությունով, իմ վերլուծությունով, իմ մտածելակերպով ես տեսնում եմ, որ դա հերթական Նիկոլ Փաշինյանի սարքազն է։ Ինչի եմ ասում, որովհետև Միքայել Մինասյանը երրորդ սամալյոտը, ոնց որ Ինտերպոլի աշխատակից չոտկի կաշխատի, այդ ձևի ինֆորմացիա է հասցնում է մեր ժողովրդում, որ մեր ժողովուրդը ուշքի գան, որ տակո ուշադրությունը փոխեն։ Ես անձամբ Ղափանում կանգնած տղաներից մի երկուսի հոգու զանգել եմ, ասել եմ, եթե պետք է Գորիսից կարանք մենք մարդիկ իջեցնենք, քանի որ ես ընդդիմադիր եմ։ Ոչ թե առաջի օրվանից, այլև 96 թվականից Նիկոլ Փաշինյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի ընդդիմադիրներից եմ, որ հայ ազգը սարքեն իրանք 50 միլիոն էլ, սարքեն 30 միլիարդ պետական բյուջե, ես էլի ընդդիմադիր եմ նելու իրանց, որովհետև ես արդեն համոզվել եմ, որ մենք մարդու կենսագրություն չենք նայում նոր բանանում, ընտրում։ Նիկոլ Փաշինյանն ընդդիմադիր եմ եղել, որ Վանո Սիրադեղյանի շրջապատից է եղել։ Հիմա ես մի հատ հարց եմ ուզում բացատրեմ ձեր հարցի բանով։ Նիկոլի բանով։ Թերթերում սոցցանցերում ես կարդացի, որ Նիկոլի պապը եղել է Սովետական միության դավաճան։ Դե հետո հերքվեց, ասեցին ուրիշ մարդու մասին է խոսքը։ Էլի Փաշինյան, բայց ուրիշ Փաշինյանի մասին է խոսքը։ Հերքեց ով։ Նիկոլ Փաշինյանը, եթե տարածի, որ ես լինեմ վարչապետ, իմ պապուս եղել է դավաճան, ես իսկույն Ռուսաստանի դեսպանը կկանչեմ կաբինետ եւ նոտա կտամ։ Եթե 24 ժամվա մեջ ձեր պրեզիդենտը, ձեր իշխանությունը, ձեր վայնկոմատները չհերքեն էսի, Ռուսաստանը հերքել է, Լենինգրադի արխիվից են հանել այդ թուղթը։ Բոլոր արխիվները ընդեղ է վետարանների։ Ռուսաստանը հերքել է, չի հերքել։ Եվ ես դավաճանի թորանը ընդդիմադիր չլինեմ, Գրիգոր Հասարյանի թորանը ընդդիմադիր լինեմ, հա? Հավատամ, որ Գրիգոր Հասարյանի թորը թալանել է այս երկիրը, 2 տարվա մեջ ենքան թալանես Նիկոլ Փաշինյանի իրան թիմակիցներով, օրենքի ստորակետի տակ ոնց որ շմասը ասում էր իմ մարտական ընկերը։ Պարքեվաբուջարներով, որ բյուջեն պրծել է արդեն։ Պրծած է, բյուջե չունենք։ Միջև որ սեպտեմբերի 1-ը այդ մարդիկ կարող է պատահ սեպտեմբերի 21-ին անկախության օրը չնշեն։ Այդ մարդը նստել է, որպես ես չգիտեմ ում ինչ է խոսքը տվել արժելա, ոչ սիրում է կրված տողոցում, փաստ,
Եթե սիրել գրված տողոցը Սասուն Միքայելյանը վարչության անդամ կընտրվար։ Ներքին կարգով չի ասել։ Այսինքն Սասուն վարչության անդամ չի։ Սասունի հիմնադրած կուսակցությունն է դա Իրանի հետ։ Մեր մարտական նախորդ հիմնադրած կուսակցությունն է։ Դասալիկները, դիզերտերները այնեն ցարեցին, որ Սասունը չմտնի այնտեղ։ Բայց երկրապահ գնաց Սասուն Միքայելյանը, երկրապահն է հայկավարում։ Հետո ի՞նչ։ Կուսակցության անդամ է։ Հա։ Վարչության անդամ կարա լինել, խորհրդի անդամ կարա լինել, թե չէ։ Լենա Նազարյանը խորհրդի անդամ է, Արադ Միրզոյանը խորհրդի անդամ է, բայց Սասունի չէ։ Կարող է Սասուն Միքայելյանը ձեզ կանգնասի, դա մեր ներքին հարցերն է, իմ բարեկամ Գառնիկ Առաքելյան մի խոսի դրա մասին։ Այս ժամանակ ես իրան պատասխան ունեմ։ Պատասխան ունեք, շատ լավ։ 14 թվականին Սասուն Միքայելյանը կանեց Եռաբոլորում հազարավոր տողոց արչև ասես տղերք մենք մերն ենք ավելի լավ չի, այս էքերի մեզի պիտի տիրապետեն իջմանամ ղեկավարեն։ Հիմի ես հարց եմ տալիս իմ մարտականի գերոջը աղբորում։ Ես ցավ եմ ապրում, Սասուն ջան, ինձ պետք է ղեկավարի ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը, Քրիստինե Պողոսյանը, Մարիանա Կարապետյանը, թե ընտրած գենդերը, որ եկավ ելույթ ունեցավ ազգային ժողովում։ Թող իմ հարցերին պատասխանեն, հետո իրանք հարց տան։ Հա՞։ Էքեի Հրանուշ Հակոբյանի օրոքային, թե Քրիստինե Պողոսյանի օրոք։ Թե իմ մազերին ներկացել, որ գնացել է Իսա Գուլյանի դատի ընտով է, Ղարաբաղում, որ ոստիկաններին հետ կռվում է, որ Ադրբեջանի հատուկ ծառայության սպայի հետ է նկարված։ Հայկական դրոշի ոտի տակ վերգցած թուրքականը կապար Ադրբեջան դրոշ կախած իր սենակում։ Կթինել մի հատ ցլի կայծով գցած։ Հա։ Մտածում ենք ինչ ենք անում մենք։ Մարդիկ Եվրոպա են գնում գալիս, ասում են մեզ ամոթանք են տալիս։ Ինգերս է գնացել եկել բուժման։ Ասում է Գերմանիայում ինձ ասում են օկտոբր, ով է եղել դա։ Գերմանիայում ռուսերեն են խոսում։ Դե թարգմանիչներ են դա։ մնացել է դեռ։ Մարդիկ զարմանում են։ Ես այսօր զարմանում եմ, գիտես ինչա, մեկ էլ մի բանի վրա, ու բացարձակ ասելու եմ։ Վազգեն Մանուկյան, Դավիթ Շանազարյան, Ռուբեն Հակոբյան, Աղվան Վարդանյան, adekvatներ բան տղերք։ Ես ինչի են սպասում հողերը տան նոր, ասենք հերնիկ միտինգների, թե կորոնավիրուսը վարակում է։ Երեք կորոնավիրուսը, երեք չեմ ես օրը չի վարակում։ Ասում է սուտ են ասում, հողերը ոչ մեկ չի տալու։ Ինչ ասում։ Ասում Հերնի Սերժի նման ասի, Քոչարյանի նման ասի, Վազգենի նման ասեր, Արեգ Հարությունյանի նման ասի։ Ադրբեջանի կազմի մեջ Ղարաբաղի իր կյանքում ոչ մի անգամ չի լինելու։ Ազատագրված տարածքներն էլ։ Ղարաբաղ ես ասում եմ, Արցախ, սահմանադրությունով այսօր ընդունված ազատագրված տարածքները։ 7 շրջան ունենք մենք ազատագրված, 5-ն էլ եղել է։ Վերջ 11 շրջանը։ Հայաստանի կեսի չափ հող ենք ազատագրել։ Դե թող անասեմ, մի սանտիմետր չեմ տալու տեղեր, առաջ օրը գնամ ասեմ Նիկոլ ջան, ցավը տանեմ կողքիդ կաղնացեմ։ Քո բարեկամ Սասուն Միքայելյանը 10 անգամ ասել է, հիմա չի ասում, չգիտեմ ինչի։ Գախնի ասել է ձեզ գոնե։ Ինչ? Չէ, ես չեմ հանդիպում որ ասում։ Եկեք մի փոքր ճիշտ եք ասում, Սասուն Միքայելյանը ասել է, բայց մենակ ասելով չի։ Վազգենի օրոք 2 տարի առաջ էր ասում, հիմա չգիտեմ, ասում Սասուն է թե չէ։ Միքայելյանը 2 տարի առաջ ասում էր, որ այս հեղափոխությունը, այդ հեղաշրջումը շատ ավելի կարևոր իրադարձություն է։ Քան չէ Ղարաբաղի Հայաստանի կյանքում, քան Ղարաբաղյան ազատամարտը։ Այսինքն այն մարդիկ ովքեր զոհվել են, այս գեղեցիկ տղաները, ովքեր իրենց կյանքը փչացրել են։ Կարային չէ գնային ինչ որ ուրիշ բաներով զբաղվեին, բայց նվիրել են դրան, սրանք սա անիմաստեր, այս հեղաշրջումը, որ Նիկոլ Փաշինյանն արեց vote of Գյումրիից եկավ, բան, սա ավելի կարևոր բան էր հայ ազգի համար։ Այն հեկտարներով հողերը, հա, հազարավոր որ ազատագրել են, այն ընկերների արունը որ թափել են, սա հեչ, այդ քայլելով գալը Ալեն Սիմոնյանն ու Արման Բաբաջանյանը ոնց որ ասում են մեջ, հա, սենց է դուս գալի։ Ու դուս է գալի, որ եթե այս կոնցեպտով շարժվեք, ասում Միքայելյանը լեգիտիմացրեց այդ դասալիկների բանակից փախնելը, սկսած Նիկոլ Փաշինյանից, վերջացրած մնացածներով, որովհետև այս մարդիկ ուրեմն ասում են ճիշտ են փախել բանակից, որովհետև դա կարևոր չէր, հիմա այլ քայլելով եկան արին հեղաշրջում, որը կարևոր էր։ Ես ուզում եմ ուրիշ բանի մասին խոսեմ, որովհետև մենք հիմա խոսում ենք բորբոքված առանց հաշվի առնելու, ես միշտ տալիս եմ մի հարց։ Նման հեղաշրջումները առանց ֆինանսավորման տեղի չեն ունենում։ Ֆինանսավորողներ պոտենցիալ
Մենք կարող ենք նայել Ռուսաստանի Դաշնությանը, որը ակնհայտ չի ֆինանսավոր է հեղաշրջումը, Ամերիկայի Միացյալ Նահանգներին կամ Արևմուտքին, ոնց որ ասում են, որը ակնհայտ նորից չի ֆինանսավոր, որովհետև ոչ մի դիվիդենդ հետո մենք չունեցանք, եւ երրորդ մեծ ֆինանսավորողը դա պանթուրքիստական շարժումն է, որին համար նույն Ադրբեջանի համար շատ ավելի ձեռնտու է մի 200, 300, 500 միլիոն դոլար փող ծախսի ես Հայաստանը լրիվ քայքայի, քան ամեն տարի միլիարդավոր դոլարներ զենքին տա, որ հետո էլ չիմանա այդ զենքով կարողանալու է սահմանում հարց լուծի թե չէ։ Եթե մենք այս ստրատեգիան վերցնենք, մենք կտեսնենք, որ իրանք ամեն ինչ ճիշտ անում են։ Ալիևի ուզածով։ Քայքայում են կրթությունը, քայքայում են կրոնն ու հավատքը, արժեզրկում են հերոսներին, ազատամարտը սարքում են 0, հասկացա, այսպես ասեմ։ Արժեզրկում են բարոյականությունը հայկական։ Դե տեսեք հիմա, ազատամարտի կարևորագույն պերսոնաներից մեկը, հա, չէ, ինձ շղթել չեն տա, դա երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանն է։ Ով այսօրվա դրությամբ, որի հետ նաև իմիջայլոց դատվում է Յուլիա Խաչատուրովը, Սեյրան Օհանյանը, ովքեր ազատամարտի ժամանակ լումա ունեն դրած։ Այս մարդիկ այսօր դատվում են հերիք չի։ Նիկոլ Փաշինյանը Ալիևին տեսեք, ի՞նչ նվեր է անում։ Մայիսի 8-ին դա նշանակում։ Շուշիի ազատագրման օրը։ Նվերը էլ է անում այդ մարդուն, հասկացար, ուզում է դուր գա։ Վազգեն Մանուկյանն է շատ խիստ արտահայտվեց։ Այո, տեսեք հետաքրքիր բան ասում, ասում թող մի անգամ կանգնի, ասի հողերը չենք տալու։ Բայց դրա փոխարեն այս մարդը ասում է լուծում ենք տալու, որ ադրբեջանցի ժողովրդին լինի հաճելի։ Մեհրիբանի դուրուգը։ Հա, հասկացանք, չէ՞։ Մեզ մարդիկ դրա համար չեն կռվել։ Ոչ մեկը դրա համար չի կռվել։ Ու մենք այդ կռիվը հələ մեր հիշողության մեջ է, մենք էլ կենթանի ենք։ Դու հա բեր ինձ բացատրի, որ ադրբեջանցին քո ընկերն է, ես չեմ կարող է իմ թորը վաղը ընդունի։ Ես չեմ կարողանալու ընդունեմ։ Այս մարդը չի կարողանալու ընդունել։ Ես ուզում հասկանալ ձեր զայրույթը հատկապես ինչից էր, որովհետև այստեղ մենք անդադ քննարկումներ էինք անում եւ շատերն ասում էին՝ ուր էին ազատամարտիկները, պարոն Արաքելյանը զանգարեց, ասեց՝ մեկն էլ ես եմ եւ ես ասելիք ունեմ։ Ինչից էիք հատկապես, ուզում եմ ձեր վրթովմունքը հասկանալ։ Այս հայտարարությունը, որը Արցախի ընտրված ներկայացիչ հայտարարություններին չէ, որովհետև դրան հաջորդի մի բան ասեմ, պարոն Մադացյանը որոշակի մեր պատմությանը վերաբերող ոչ վաղ անցյալի շատ նրբորեն ինչ որ բաներ շոշափեց։ Մեր մոտ գիտեք ոնց է, սկսած 1991 թվականից ես որոշակի ժամանակահատված ապրել եմ նաև Սովետ Միության տարիներին։ Այո, ես չասեցի նաև պարոն Սաքոյանը անցել է Աֆղանստանի մի կողմ, ամեն ինչը դնենք մի կողմ։ Այդ ամեն ինչը գիտեք ինչ, ոչ թե ըստ ցանկության է լինում, այլ այն ժամանակվա տղաները, որ գնացին, բոլորը կամավոր են գնացել։ Մենք Արցախում հաղթել ենք ու գիտեք ինչ, այդ հարցը լուծված է զենքի, արյան գնով։ Երբ որ Դեմիրելը նախկին նախագահ Թուրքիայի ելույթ ունեցավ, որ մենք Շահումյանը էինք կորցրել, էինք կորցրել, էինք կորցրել, այդ ժամանակ ինքը ելույթ ունեցավ ու ասեց, գիտեք ինչ կա, դուք մի բան հաշվի չեք առնում, որ արյունով գրավված հողերը հետ չեն վերադարձնում։ Մենք շատ քիչ արյուն ունենք, բայց բավականին շատ ենք տվել։ Երբ որ մեր մոտ մի զինվոր թեկուս խրամատում զոհվում է, ահա որ ինձ ցավ է տալիս, որովհետև ես տեսել եմ ծնողների, թե ոնց են իրանց զավակի վիշտը, էդի անամոք Աստծուց էլ տված է, որ պետք է այսինքն այսպիսի հայտարարությունները Արցախի ընտրված ներկայացուցիչ ու անես հայտարարությունները Արցախի ներկայացուցիչ Նիկոլ Փաշինյանը, որ ասում է, գիտեք ինչ կա, երկրի լիդեր դառնալու համար որոշակի առումով պետք է քաղաքական թե պետական որոշ ինստանցիաներով մարդ անցնի, այդ բովով թրծվի, նոր գա հավակնություն ներկայացնի ինչ որ իշխանության գալու համար։ Նիկոլ Փաշինյանը ինչ է տեսել այդ պատերազմից կամ ինչ է տեսել այդ բանակցություններ կոչվածներից, որ չգիտեմ, մարդիկ կան ասում են բանակցություններ, ինչ բանակցություններ եք տանում։ Արցախի հարցը լուծված է, բարի եղեք գնացեք նստեք կլոր սեղանի շուրջ ու որոշեք Արցախի կարգավիճակը միակը պետք է լինի, անկախություն, թե հետո Արցախը որտեղ կլինի, դա Արցախի ժողովուրդը կորոշի։ Ես համաձայն եմ բանախոսի հետ, բայց ուզում եմ անդրադառնալ այդ Արցախի ընտրյալ ներկայացուցիչ նախադասությանը, որի անալոգիան կա Ադրբեջանում։ Ղարաբաղի ընտրյալ ներկայացուցիչ, ով որ մեջլիսում հանդիպում է եւ այլ իրավիճակներ։
Արցախը հանրապետությունն է եւ ունի նախագահ, անկախ դրանից այդ նախագահից դուր գա թե չգա, de facto այդ նախագահը կա, այդ հանրապետությունը կա 20 տարուց ավել արդեն ու կա մեր ընկերների, մեր հասակակիցների արունով ստեղծված նման հանրապետություն, որտեղ կա ազգային ժողով, որտեղ կա սահմանադրություն եւ այլ կարգավիճակներ։ Հավասարացնել Արցախի նախագահին ինչ որ մի ադրբեջանցու հետ, ով որ հասկացել այնտեղ Ադրբեջանում հիմա որպես Ղարաբաղի համայնքի ներկայացուցիչ մեջլիսում ելույթներ է ունենում եւ հələ պրետենզիա անում, որ Արցախի այսօրվա բնակչությունից 5 անգամ ավել ադրբեջանցիներ կան, որոնք Արցախի վրա պրետենզիա ունեն, այսինքն Արցախաբնակ են, հա, ասենց ասեմ։ Սա դավաճանություն է։ Ու սա չէր կարող ուղակի ասվել։ Սա միտումնավոր ասված խոսք է, որտեղ մենք արդեն 25 տարի ասում ենք Արցախի նախագահ։ Հարկադի Ղուկասյանն ունեցել, Բակո Սահակյանն ունեցել, հիմա Արայիկ Հարությունյանն ունենք, չէ՞։ Դրանից առաջ Ռոբերտ Քոչարյանն ունեցել Արցախի նախագահ։ Ու եթե կա մի հատ անձնավորություն, վաղկոտ անձնավորություն, ով այդ Արցախի նախագահային դատում է, բնականաբար պետք է ասի Արցախի ընտրված ներկայացուցիչ, որտեղ Ռոբերտ Քոչարյանը պատմությունով եղել է Արցախի այս մարդկանց ազատագրած Արցախի առաջին նախագահը։ Ու ինքը ոսկե տարերով պետք է գրվի պատմության մեջ։ Ու այս մարդուն չի կարելի ոչ մի կերպ ձեռք տալ։ Էլ հələ չհաշվեմ իր արածները, չհաշվեմ ինչքան լավ ա եղել իր տարիներին, ոնց է ինքը Լևոնից հետո դզե, այսախ թողենք մի կողմ։ Միայն այն հերոսությունը, որը արվել է, միայն այդ վիճակը, որը դրվել է, արդեն բավարար է, որպեսզի ասա Ռոբերտ Քոչանին չդատել ու հայ ազգին համայն աշխարհի առաջ խայտարակ չանել։ Դուք նայել եք մայիսի 8-ին ադրբեջանական մամուլը ինչ էր գրում։ Ամբողջ ադրբեջանական մամուլը հրռում էր Հայաստանի վրա, ասելով, որ Հայաստանը դատում է Խոջալույի գենոցիդի կազմակերպիչներին։ Հələ մենք լսեք ինչի մասն ենք խոսում։ Ու այս ադրբեջանական մամուլը կարդում են հասկացար աշխարհի տարբեր երկրներից։ Ու մենք դրանից ված չպետք է զգանք։ Այսինքն Խոջալույի գենոցիդի կազմակերպիչներին դատում է, այսինքն ադրբեջանցի է մեր նախագահը, որը ընդունում է, որ դա Խոջալին գենոցիդ է եղել, մի հատ վեկալում է, դատում է այդ գենոցիդի կազմակերպիչներին։ Դուք հասկանում եք, երբ որ դնում ենք իրար կողմ, մենք հասկանում ենք, որ 90-ական թվականներին այս տղեկը շատ ավելի լավ վիճակում են եղել, որտեղ իմացել են, որ թուրքը ընդե է, ընդից կրակումը, ընդե պիտի խփես։ Էս էլ մեր հողն է, որ պիտի պահենք։ Հիմա մենք շատ ավելի ծանր վիճակում ենք, բոլորով իրանց հետ միասին։ Որտեղ թուրքը մեր կողքերն է, մեր կողքերն է թուրքը։ Ու չես իմանում ով է, մեր տան մեջ է, հարևանն է, բարեկամն է, Պողոսն է, Կիրակոսն է։ Մի բան ասեմ, մի նկատի ունեցեք, որ այն ժամանակ մենք ունեցել ենք մի ճակատ, արևելյան ճակատ, այսօրվա դրությամբ Աստված չանի։ Եթե սկսվեց, Նախիջևանը 60 կիլոմետր էլ չէ, 40-38 կիլոմետր պրյամոյ գծով, պրյամոյ նավոտկով Երևանի կենտրոնն է։ Այդ ժամանակ որոշ Պողոսներ կգիտակցեն, որ 2 տարի Ստեփանակերտի պատվալներում ամուսնացած, զավակ ունեցած հարսանիք արած ժողովուրդը սոված ծառա ոնց է այդ բամբյոշկեկի տակ ապրել ու դնեն հələ մի բան էլ անուն կպցնեն այդ ժողովրդին։ Հասկանում եք, բայց կորցնելուց հետո գնահատելը ոչ մեկի պետք չի։ Որտեւ այսօրվա դրությամբ այս մարդիկ հիմա մտածում են, իսկ ինչի հիմար ես իմ երիտասարդությունը կորցրեցի, որ հիմա պետք է սկուտեղի վրա Հայաստանը տան Ադրբեջանը։ Ժողովուրդը ասում է ինձ ընտրել է, ես եմ որոշում, 10 ինքնաթիռ կգնա, 3 ինքնաթիռ կգնա, ադամանտ կգնա, ինչ կգնա, նախ այդ թող իրավաբանները դրանով զբաղվել, իսկ մնացած հետ կապված ես պատասխան չունեմ տալու։ Ինքը շատ լավ է պատասխան ունի տալու, Տիկին Անժելա։